Երբ գնաք, քարոզեցէք եւ ասէք, որ մօտեցել է երկնքի արքայութիւնը։ Հիւանդներին բժշկէք, բորոտներին մաքրէք, դեւերին հանէք, ձրի առաք, ձրի էլ տուէք։ Ձեռք մի բերէք ոչ ոսկի, ոչ արծաթ, ոչ էլ պղնձեայ դրամ ձեր գօտիների մէջ, ոչ պարկ ճանապարհի համար, ոչ երկու հագուստ, ոչ կօշիկ, ոչ էլ ցուպ։ Մշակն արժանի է իր կերակրին։ Որ քաղաքը կամ որ գիւղը մտնէք, հարցրէք, թէ ով է այնտեղ արժանաւոր, եւ այնտեղ մնացէք, մինչեւ ելնէք այնտեղից։ Երբ այդ տունը մտնէք, ողջոյն տուէք նրան եւ ասէք. «Ողջոյն այս տանը»։ Եթէ տունն արժանի լինի, ձեր ողջոյնը նրա վրայ թող իջնի։ Իսկ եթէ արժանի չլինի, ձեր ողջոյնը ձեզ թող վերադառնայ։ Եթէ մէկը չընդունի ձեզ եւ չլսի ձեր խօսքերը, երբ այդ քաղաքից դուրս գաք, թափ տուէք փոշին ձեր ոտքերից։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, դատաստանի օրը սոդոմացիների ու գոմորացիների երկրի համար աւելի դիւրին կը լինի, քան այդ քաղաքի համար։